Հերոստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովը վաղը նիստ է գումարելու, որի ընթացքում կենտրոն հերոստանգերությանը պետք է վարչական պատասխանատվության ենթարկելու մասին որոշում կայացնի։ Նշենք, որ հանձնաժողովը արձանագրել է, որ կենտրոնը հերոստատեսության եւ ռադիոյի մասին օրենքի խախտում է թույլ տվել։ Մասնավորապես, ընտրությունների օրը մայիսի 6-ին օրենսդրությամբ քարոշչության համար արգելված ժամանակահատվածում քարոշչական բնույթի հաղորդում է հեռարձակել։ Խոսքը տվյալ դեպքում վերաբերում է քաղաքական 3 ուժերի կոնգրեսի Բարգավաճ Հայաստանի և Դաշնակցության միասնական շտաբի ընթացքում հակ համակարգող Լևոն Զուրաբյանի կոչին, որտեղ նա կոչ է արել ձայն չտալ հանրապետականին։ Մենք ուղիղ միացում ենք տվել, դա միասնական շտաբում ամսի 6-ին Տեր Պետրոսյանի ասուլիսն է, որից հետո խոսեց Լևոն Զուրաբյանը, որը մի նախադասությունով կոչ արեց քաղաքական։ Մենք չենք կարող վերահսկել ուղիղ եթերի ռեժիմը։ Ինչ կոչ է մասնավորապես։ Չընտրել, որ ինչ-որ մի քաղաքական ուժի։ Դա եղել, այսինքն կենտրոն հերոստատեսությունը չի սարքել ռեպորտաժ, չի հրավիրել հյուր, չի դրել քաղաքական գովազդ։ Մենք մեր լուրերի մեջ եղել ենք կոռեկտ և օրենքի սահմաններում։ Պարզապես այդ օրը բնականաբար մենք պետք է աշխատենք կոոպերատիվ, իսկ կոոպերատիվությունը ենթադրում է ուղի եթերի ռեժիմ։ Այսինքն հիմնական հիմնավորումը հռահի այն է, որ դուք հակակարոշություն եք իրականացրել։ Դա դտվել է որպես հակակարոշության իրականացում։ Այսինքն եթե դա չգնար, գուցե այդ ուժը կստանար, ասենք 50%, հիմա քիչ է եղել։ Եթե հռահը բոլոր նմանատիպ դեպքերին նախորդ հավասարաչափ ռեակցիա տար, ունենք 2008-ի նախագահական ընտրություններում կարճ հակակարոշություն ակնհայտ։ Ինչի՞ մենք չունենք տուգանված հերոստանգերություններ, օրինակ։ Հարց։ Չեք դիտում սա որպես ճնշում։ Չէ, ես չեմ դիտում սա որպես ճնշում։ Մենք պատրաստ ենք, ոնց աշխատենք, մենք այդպես աշխատելու ենք։ Ես չեմ ասում Լևոն Զուրաբյանը այդպեսի բան չի ասել, բայց ես հարցում եմ ասում, արդյոք սա միայն այն դեպքն է հայկական հերոստատեսությունում, որտեղ վարչական ուժը, եթե շատ փնտրեի, կարող էի գտնել։ Ես էլ եմ ասում, շնորհավորում եմ, որ վերջապես պատկան մարմինները գտան ամենագլխավոր ընտրախախտումը։ Եթե հանձնաժողովը որոշեց, որ կենտրոնը օրենսդրության խախտում է թույլ տվել, ապա հերոստանգերությունը կտուգանվի սահմանված նվազագույն աշխատավարձի հազարապատիկի չափով։